Մեսի, Մեսի, ամբողջ աշխարհն է քեզ ասում մերսի. Մեկը չկա թե մեջքս մերսի. Ջանդ շատ է մեծ եւ թյուգունքդ լեն, այդ հարցում քեզ կոգնի Մբապեն. Արիստի լաթուլա. Հոպա, հոպ, հոպ, հոպ. Քերի վեր արի ամոթա. Ամի ռադլիա թյուլա դու իր պակաս. Ադե քեզ ասում եմ վեր արի ելի. Բայես քուենենենեն. Ուա, ցկլ թոցս վեր լավ. Դեմյարիստի, ճամփա բացեք արև լուսին ու ամպե. Պապայ, պապայ ջան վեր արի, հրսնքի զալը շշկելեցրել ես, մենք կողքի զալը մենք. Ալավ է, ինչ լավ են լակոտը, արիստի լա պլտան թյուլա. Այ իմ սիրասուն բալիկ, այս ինչու ես այսպես քեզի բնոտած, չլինի շան ռեխնես ընկել։ Վայ քեզ մեր պապի, խոզը մորթը մինք, պապան ասեց խոզի ոտների ծփրնի են անդերն են քանդարտու դարտու արուցի ձիմի ձիմլա։ Եկեք էս տարի նոր տարի չանենք։ Բա ինչ անենք։ Միտեղի վրա ցյակ տանք։ Քաղեմ քեզ բոշա։ Այդ ինչ ես ասում, մի պապզի ղա քեզ դդրուխը տենա։ Հրողբեր։ Տոնաց արես ուզեմ, այ հրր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 ր
Tuganum e tanum e mechnana magarish mugurish chka vrtsav. Cezanitsova charazutilis menak popoknu tkhilo huptali. Yes! Zahar merikes. Karogagid mez meng chamichi himar nagavum enk. Lovik gada angaji togara yete du dektemberi 31-i kshere dyuses ekel amsi 5-i nor yetekel shnerin kapi baboit brakhi hildemani mashovek han vetakani geratskhmatsat pnchit tsagerov ekya abiz nor tarun ananas ektenem seganin hunvarin partadi ktremek amsi 10-i yeda tryani shutov ktril tvuts achkis kerogna balajan Amena care vor nena vor nor tarun tyukutana petka hatchutes. Kina yurushi tnere milav ke khmir vrdveran ara sartala verchumnel ananasa ktril tu hatusari. Mets aghperar yes mi hert mazeret box ktrem. Khpamats es agera inch box karoga erek valakotnem akhakhit. Lav lav knazvil mi box chem ktrem. Barbak ktrem. Vat chula karoga erek valakotnem arachit kayfavates lem vris. Mazes kətri kina bradlem korçem stian, va. Lav, lav, onç uzmes tensek kətrem es ais tsereritsə mi kich ver unem, akuratni. Pa, ura et mashinki vrin asatken, zrov uzmes khuzes champuten es agera. Çe, çe, tanganots, ais tsereres everem unam akuratni, shat vechem unam. Ais he, titev. Ha, mashinkov ov ases kətri tgha es mkratov ashkhati. A de mkratov janjala e mets aghber mashinkov el ashushut zhe, ais e kətremem. Կամաց, կամաց, թուշես պուկեցիր։ Չէ, չէ, արխեին։ Ինչ արխեին, մաշին կետենք հան յուղել չես դրոց աշխարը վերակալել։ Էդ հեչ լասատենամ ես աշխարի խաղերը մո ովա չեմպյոն։ 100% բրազիլյան կհաղթի։ Բրազիլյան դյուսա մնացել, թակավոր։ Ովա մնացել լասատենամ։ Ֆրանսիա, Խորվաթիա, Արգենտինա, Մարոկկո։ Մարոկկոն, մալադեց, Աֆրիկացոնց հալալա, բայց դեով փողունին այլ կկրի։ Ադե փողը ինչ կապ ունի է։ Սախ փողովա, արա, սախ փողա։ Փողա ֆրմալանդակ ձևի։ Ադե մեծ ախպեր աֆրիկացոնց փողը որ դիանա։ Այս գյադեն զերեցով գցես մազերս այլանդակ է, ցեկին ու խստարելա չայնիկ։ Տրակեցի գաթյուլենի բոլախմե։ Չէ, մամա, լավնա։ Էս շոկ եղանակին իսկականնա, ջիգերներս հովանումա։ Դե սիրուն խմեցեք պապան նկարի։ Ֆի թաղեմ քես խլին քդկախ լավ բեմուրազ լեստու։ Ախպեր կարոչի Լավ է, իսկ կարող ա Ա չէ հա Արի ախպեր արի մի հատ ցայվենք ջաներն ուս յետքյա Հա իսկականից ախպեր ես 100 տարի ա ով ա լղանամ Իսկականից ախպեր վերջի հերթը վերջի զանգին եմ լղացել Ախպեր ես կանալիզացիան զասարենի դեն կանիլ խայտարակը Զասարենի ալըմ զասարենի լի էդ մեր պրոբլեմը չի Ահ լանջատի համտեն մեզ տկլորենք համ նկարը մեզ արա Վատա արա Բա կնոպկե քով ախպեր ոյ քես բան Ես էլ գիտեմ եմ թե պետքա կրուչկով ածովի լղանանք Գացի սկորուստը փոխեմ Օպ
Օրո, վիրիցնել ավետարնամ ջանե։ Մի քիչ այդ հեմ մեջ կսկսի այդ հետ, հայ Այս ինչքան կեղտոտ ես իսկականից արա։ Կարող այս ավոր մի լավ լղանանք ամեքի սակիցը մի մայկա կթնենք։ Այդ հեմ մի լավ քիրի, այդ հե, այ Բա սապուն աչկեր ես տերավ, մղմղմա, պա։ Ահ, ես ոնց աշել ինքս մասաժանամ, վախ։ Հասա մի կրունկների քարպ իրեն կրունկնից քիրեմ։ Այրվում եմ ես, չեմ կարող այսպես։ Ապրես որ աղբորդ պիր իր սաունա։ Բա էլ որորվա աղբերն ինենք։ Ահ, ա դեպի լես արա այդ կեղտաճյուրը խմիլ մի։ Ավա, Գագոն ուրա։ Գագոն ասեց ցյուկ մտեք տյուս եկեք, ես պիվի ուրակի զակատով կենանեմ։ Ավա, չուտքի զասարին նի լավ աղբեր, տրապիցը ճյուրը տյուսը անա։ Բա հորը սարև, անջատի, անջատի տյուս կյանք։ Թրանք։